Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության փորձի փոխանակման և գործողությունների համադրման ծրագրի շրջանակներում աշխատանքային այցով պաշտպանության բանակում գտնվող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը այցի երկրորդ օրը հունվարի 29-ին ներկա է եղել պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանի մոտ ծառայողական առաջխաղացման ներկայացված մի խումբ սպաների կադրային ընդունելությանը։ Օրվա երկրորդ կեսին պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը այցելել են պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայությամբ գործող տանկային զորամասերից մեկն ու ծանոթացել ռազմական ու թիկունքային նշանակության նորակառույց շինությունների պայմաններին։ Բարձրաստիճան զինվորականները գնահատել են շինարարական աշխատանքների որակն ու համոզմունք հայտնել, որ կատարված աշխատանքները նոր շունչ և որակ կհաղորդեն զորամասի մարտունակության ամրապնդման և զինծառայողների մասնագիտական գիտելիքների կատարելագործմանը։ Շրջայցի ավարտին իրականացված և դեռևս ընթացքի մեջ գտնվող աշխատանքների վերաբերյալ վերադասարանական կողմից ստացել են համապատասխանատվություններ և անձնարարականներ։